Պարոն Պամբոկչյան, կխնդրեմ չեմ ներկայացնեք, արդեն երկրորդ օրն է աշխատանքներն ընթանում այստեղ, տեսնենք, որ ինտենսիվ աշխատանքները դեռ շարունակվում են։ Facebook-ին ձեր գրառումը հայտնել էիք, որ կրակը մարվել է, մեկուսացվել էր հրդեհը կրակը ամբողջությամբ մարվել է ժամը 18-ի սահմաններում, այս պահին հայտնի է, որ կա 16 զոհ, 15 ինքնաթիռ, մեկի ինքնությունը դեռ չի բացվել և ևս անհետ կորած։ Այս թվերում արդյոք փոփոխություններ կան այս պահին թե ոչ։ Անհետ կորածների թվերում կա փոփոխություն, ներկա պահին մենք ունենք փաստացի 2 անհետ կորած, ունենք 16 հայտնաբերված դի, որից 1-ի ինքնությունը չի պարզված, այսինքն ենթադրելի է, որ եթե 2 անհետ կորածներից 1-ի ինքնությունը պարզվի, մեզ կմնա 1 անհետ կորած։ Ռուսաստանի դաշնության քաղաքացուն, որ մենք փնտրում ենք, պարզվեց, որ հարազատները կապ են հաստատել և պարզվեց, որ վիրահատվել է և այլ պայմաններում վիրահատվել է և հիվանդանոցում է և նա կապի է դուրս եկել, այսպիսով միանձը պակասեց։ Սա է հիմնականում փոփոխությունը, որ տեղի ունեցել։ Եվ մենք եթե պարզվի, որ մեր հայտնաբերած և ուղարկված դատաբժշկական փորձակցության, եթե ինքնությունը պարզվի և նույնականացի անհետ կորածի հետ, մեզ փաստացի մենք ունենում ենք 1 անհետ կորած։ Այս պահի դրությամբ ինչ աշխատանքներ են ընթանում, որ աշխատանքներն են, որ ավարտվել են, որ աշխատանքներն են շարունակվում և որ մասում են աշխատանքները շարունակվում քաղաքացիներին որոնելու։ Քաղաքացիների որոնման աշխատանքները շարունակվում են հիմնականում Վիետնամասում և կիսա կառույց է շենքը, որը չի փլուզվել, այդ հատվածում է շարունակվում։ Մենք 15-49, եթե չեմ սխալվում, տվել ենք արդեն ամբողջական մարում հրդեհի, ներկա պահին միայն հարկ եղած դեպքում տեղ-տեղ մասամբ իրականացվում են հովացման աշխատանքներ և ինտենսիվ կերպով նաև այդ կուտակված փլատակում է տեղափոխվում և զուգահեռ իրականացվում է որոնողապետարական աշխատանք։ Պարոն, դուք ասացիք, որ 2 անհետ կորած կա, բայց զոհերի թիվը ամփոփ է 16-ն, այսինքն 16-ի ինքնությունն է հաստատվել նաև, թե դեռ 15-ի ինքնությունն է։ 15-ի ինքնությունն է հաստատված, բայց մենք հաստատում ենք 16 զոհ, և մենք ենթադրում ենք, որ հայտնաբերված զոհերից ու ինքնությունը դեռ չի հաստատվել, այդ 16-ի և անհետ կորածի շարքում է։ Պարոն Պամբոկչյան, դուք նաև գրել էիք եռահարկ ինչ-որ շինության փլուզման մասին, եթե խնդրեմ կմանրամասնեք, ինչ շենքի փլուզման մասին է խոսքը։ Եռահարկ շինությունը տվյալ շինությունն է, որը որ փլուզվել է։ Շինությունը, չէ, ոչ, հիմնական շինությունը, որը որ հենց ի սկզբանե պայթյունը տեղ ունեցել և փլուզվել է, և հիմա մասամբ կայդ շինությունը, դա եռահարկ շինությունը, մի մասն է այո փլուզվել, և մյուս մասը գտնվում է վթարային իրավիճակում և ամենայն հավանականությամբ մեր գնահատականներով ապամոնտաժման ենթակա։ Պարոն նախարար, դուք աշխատանքները որոնողական ավարտել, խոսքս փլատակներից քաղաքացիների համար, այդ ժամանակ կմտածեք, թե ինչ պետք է անեք շենքի հետ, ոնց պետք է վնասազերծեք այս շենքը։ Այո, այդ ժամանակ մենք պետք է արդեն հանդեսանք նախաձեռնությամբ, որպեսզի դարձնենք քննարկման առարկա, թե ինչպես պետք է շենքը ապամոնտաժվի։ Մենք հակված ենք, որպեսզի դա կատարեն հենց մասնագիտացված ապամոնտաժող կազմակերպություններ, որպեսզի անվնաս իրականացնեն։ Հրավտանգ մեջեր կան ներսում։ Ներկա պահին չկա, որովհետև արդեն մարումը տվել ենք և արդեն այսօրվա ընթացքում առհասարակ անգամ քամուց որևէ հրդեհի նշում չի եղել։ Պարոն նախարար, դուք կարող եք մեզ ներկայացնել տնօրենության ներկայացուցիչների կողմից հարցաքննության են ենթարկվել, նախնական կանխակալ վարկած կարող հիմա պատճառների մասին, ինչ է ձեզ հայտնի ընդհանրապես հարցաքննության արդյունքներից, ինչ կարող եք այս պահին մեզ ասել։ Դե քանի որ մենք չենք հասցեատրել, անկեղծ ասած ես այսօրվա մյուս ճեպազրույցին նշել եմ, որ մեզ ներկա պահին հետաքրքրում են միայն որոնողապետարական աշխատանքները և այլ դաշտ չենք գտնում իրավապահ մարմինների, թե ինչ է պարզվել հարցաքննությունների ընթացքում կամ փորձաքննությունների։ Մենք ներկա պահին իրականացնում ենք մեր աշխատանքը, ես վստահ եմ, որ երբ որ հրապարակման ենթակա ասելիք լինի, մեր պատկան մարմինները հանդես կգան հայտարարության։ Պատճառները ինչն են, որոնք են։
ես զերս կմնամ պատասխանել այդ հարցից, քան որ ինչպես նշեցի, դա մեր դաշտի հարց չէ, եւ ավելի ճիշտ կլինի, որովհետեւ դա ներկայացնեն հենց այն մարմինները, որոնք դրա համար պատասխանատու են։ Այս ընթացքում դուք տոնավաճառի դնորինության հետ սեփականատիրոջ հետ զրուցել եք, օրինակ իմացել եք տեղում ինչ էր կան, ինչ նյութ էր կար, ինչ ծավալի, դուք խոսել եք իրենց հետ։ Այո։ Եվ ինչ է հայտնի։ Մեզ այն մասը, որը որ հետաքրքրել է, թե պայթուցիկ նյութերի հետ կապված եւ թե հատակագծի հետ կապված, այդ հարցերի պատասխանը ստացել եք եւ նաեւ այդ հարցերի պատասխանը ստանալու հիմքի վրա է, որ մենք վստահություն ենք հայտնել, որ չկան այլևս պայթուցիկ նյութեր, եւ նաեւ որոշ հատվածներում մենք կարողացել ենք ավելի ուշադրություն դարձնել այդ հատվածների նկուղային մասերին եւ այդտեղ իրականացնել որոնողափրկարական աշխատանք։ Հասկացին 1 տարի տեսչական մարմին այստեղ չի մտել եւ նախորդ անգամվա բացահայտումներից հետո որոշ հարցումների դուք տեղյակ չեք, թե այնտեղ ինչ ա եղել այս 1 տարվա ընթացքում։ Ինչ վստահությամբ կարող եք ասել, թե այնտեղ չկան ինչ որ բաներ, որոնք այս այդպեսը կարող են անցնել։ Մենք մեր տեսանկյունից ենք ասում, որ չկան որևէ այլ բաներ, քանի որ մենք տեսնում ենք պատկերը։ Մենք 3 օր է արդեն շարունակվում այս վիճակը, 2 օր մենք տեսել ենք, որ ժամանակ առ ժամանակ տեղի են ունենում փոքր ճայթքումներ, պայթումներ փոքր տեղի են ունենում, իսկ հիմա անգամ այս քամու առկայության պարագայում որևէ անգամ հրդեհի փոքր բռնկում տեղի չի ունենում, եւ սա մեզ տալիս է, որ մենք կարողանում ենք ենթադրել, որ այնտեղ այլևս վտանգավոր նյութեր չկան։ Եվ նաեւ ես ուզում եմ նշել, որ այդ ներսի հատվածի 50-60% կարելի ասել արդեն մակրման աշխատանքներն իրականացվել, նաև այդ ընթացքում իհարկե դային ձեր նշած վտանգավոր նյութերից, որոնք որ արկա չեն, պահեստային մասերը մենք ամբողջությամբ մատրել ենք։ Աշխատանքների ընթացքում նախնական միջև 4 տոննա, եթե չեմ սխալվում, այդպիսի թիվ է։ Այդքան պայթուցիկ նյութ։ Մոտավոր այդ ապրանքը մոտավոր այդքան է գնահատվում։ Ամբողջությամբ կարծոյալ նորմալ է, որ այստեղ նման նյութեր են տարվում, այս տարածքում նման ձեռնարկությանային պայմաններում։ Այդ հարցի պատասխանը արդեն կան մեկ այլ համապատասխան մարմինները, որոնք որ գնահատում են, թե չկան ու նորմալ, թե չկան ու ոչ։ Աշխատանքների արդեն 3-րդ օրն է ընթանում, մոտ 55 ժամից ավելի է անցել, հա, ինչ այստեղ աշխատանքներ են ընթանում, կարծիքներ կան, որ քրշեջները, քրկարները որոշակիորեն դանդաղում են, արդյոք սա ճիշտ է, եւ եթե այո, ի՞նչն է պատճառը, որ աշխատանքները ավելի արագ են ընթանում։ Մենք բազմիցս նշել ենք, քանի որ մենք կա դեռևս կա անհետ կորած մարդ, եւ այդ հատվածում մենք կատարում ենք որոնողափրկարական աշխատանք, մենք չենք կարող ծանր տեխնիկան օգտագործել այնպիսին, ինչպիսին որ պետք է օգտագործվես, քան ամբողջ ծավալով։ Մենք որովհետեւ որտեղ որ ենթադրում որ կարող է լինել, մենք կարող ենք հայտնաբերել քաղաքացին, ապա եւ առաջ ձեռքով աշխատանքներ ենք մարտերման իրականացնում, որից հետո ունենալով համոզմունք, որ այդտեղ որևէ քաղաքացի չկա, նոր ծանր տեխնիկան սկսում է գործել։ Այսինքն բոլոր, երբ մենք ունենանք այն պատկերը, երբ հայտնաբերվում են բոլոր անհետ կորած մարդիկ, այդ աշխատանքները բնականաբար պարագանան, որովհետև այլևս ոչ մի քննի չլինի ամբողջ ծավալով օգտագործելու հատուկ տեխնիկան։ Ձեր գնահատականները ինչքան կտևի մոտավորապես։ Մեր գնահատականները, ես ինչպես նշեցի, եթե տեղի ունենա այդ նույնականացումը զոհված անձի եւ անհետ կորածների, մեզ մնում են ամենը 1 հոգի որոնման աշխատանք, որի մոտավոր վայրը նույնպես հայտնի է, թե որ հատվածում պետք է մենք փորձենք գտնել, ինը դա հնարավորինս ես արդեն կաշխատելի, եթե իհարկե, եթե տվյալ հատվածը հատված որոնողափրկարական աշխատանքի ընթացքում բարդություններ իհայտ չկան փլուզման վտանգի եւ այլ։ Մի դիտարկում եւս դուք այսօր առավոտյան ասացիք, որ կադաստրի ստացել եք տեղի, հա, հետ կապված այդ հատակագիծը։ Ինչ երաշխիք ունեք, որ դրանից հետո սեփականատերը փոփոխություններ չի արել եւ նկուղների մասով հատկապես որ փորձում էին հասկանալ ինչպես որ աշխատել եւ վերաձևափոխված չէ արդեն այն ամենը, որը որ ձեզ տվել են այդ քերի չի համապատասխանում։ Դրանից զուգահեռ նաեւ այդ սեփականատերը չէլ էին հանդիպել եւ սեփականատերը չէլ էին հանդիպել եւ համեմատականներ են դարել կադաստրի տված փաստաթղթերի հետ, եւ այդ թղթերի եւ ղեկավարության փոստերի հիման վրա մենք կարողացել ենք իրականացնել այդ դեպասները։ Պաշտոնը հարցը այն քանի տոկոսը դարձել է մակրված, 50-ից 60% ներսի հատվածը մակրված է։
Բարնախար, այստեղ բազմաթիվ անհատ քաղաքացիներ են գալիս, որոնց հերթագրում է արտակարգ իրավիճակների նախարարությունը որպես կամավորներ։ Հիմա նրանց անհրաժեշտությունը կա, ինչ կհորդորեք քաղաքացիներին, երբ նրանք մոտենան։ Չկա ընդհանրապես կարիք ներկա պահին։ Քաղաքացիների տվյալները մենք ունենք, շտաբում բոլորի տվյալները, հարկ եղած դեպքում պարտադիր մենք իրենց տեղյակը պահենք և կխնդրենք աջակցել, սակայն ներկա պահին որևէ նման անհրաժեշտություն չկա։ Շնորհակալություն։